Пусть голова моя седа, зимы мне нечего пугаться. Не только груз, мои года, мое богатство. Пусть голова моя седа, не только груз, мои года, мое богатство. Я часто время торопил, привык во все дела впрягаться. Пускай я денег не скопил, мои года, мое богатство. Я часто время торопил, пускай я денег не скопил, мои года, мое богатство. Шепчу спасибо я годам и пью их горькое лекарство, и никому не отдам, мои года, мое богатство. Шепчу спасибо я годам и никому их не отдам, мои года, мое богатство. Если скажут мне века. Ժողովուրդ, ինձ ներող, եւ իերկեշատ բարձր ծրագրությամբ
Пан Ерико, ты глядь, ем пармен. Асумен, вочешивен у патавар, айлюме амранжештабар. Демен амранжекале, шат амранжештабар, мен кисуме салце, дромикян. Мен амранжекале, калпакетба, дорамканчина, дорамканчина. Thank you.
Էդ հաստատ պայմանավորված է, չէ՞։ Yeah.
Yeah.
Thank you.
Ձեր հայրը շատ մարդիկ ասել որ ներկայան եղել մեր բյուրոյի հաստանիքներ։ Ուրեմն հաջորդ օրը հաստանիք հետո հաջորդ օրը կերան խմեցի այնքան լավ շատ հաջորդ օրը լավ։ Իկադիրը պետք է թռներ, բայց Ռոմիկը չէր ուզում թռներ, քանի որ իրան հայերի քանի որ հաջորդ օրը ասատրինան սենց սեղանի վրա լողանում էր։ Լիքը մանալով, Ռոմիկ հեր, Ռոմիկ հեր, Ռոմիկ ասեց աստված ողոմիկ բոլորի կանցավորներին, ողոմիկ հարս, ասեց Ռոմիկ պատրոն ասեց, Ռոմիկ հեր սամալով թրջիլայր, վեր նան Ռոմիկ ասեց, թորի թրջիլա հանանց մեզ, դեր է թորի թրջիլա որնա, ավիալովիներ ինչ, թրջիլա չէ, վերջը էնպես եղավ, որ Ռոմիկը սամալովի երկու ժամ կանգնացրեց, երկու ժամ դպատրիասի անապայում ռեստորանում երկու ժամ։ Չեմ արել, ես ինչի համարել մեսի պատրին, դուք ունեք միատ հրաշալի, հրաշալի կանց ազնավորություն Օրիանում Ռոմիկը, որ այսով իրաց հանձյանրովնա, այսինքն ինքը կարողանում սամալով կանգնացնել օդու, օդից իջացնում ասմա ախպերս ցավը տանեմին բաժակման ենք համունելի, թո հետո տրվերք էլի, ես այդ ժամանակ, պատերասեք ինչքան շուտ է եղել, ծառայում էի Նավարասիսկում, ես ինչոր տանելու եմ էլ էլ, Ռոմիկ ճան, եկեք ուղոցոց այս բաժակով էլի կմեն Ռոմիկի թերասը, Ռոմիկի ծրունդը շտարավորեն մեր սամալով կանգնեսնով աղբար համար։ Այդ իրավիճակը հիշում ապատերասպիկ սանտարի անձը, ոնցոր դրանելա կարելի անձը դա դայրով ուշողա, բոլոր ես բորից շորավորենք Ռոմիկին, շորավոր! Այս նման շորավոր, զորից նորից բերբովերյանին ժողոգին կնության ուղան համախսը։ Մի հաջորդ ասեմ ինձ փոքր հորություն եմ բրջություն է պահանջում։ Բայց մեր ամիները այս ուր են եկել։ Ամիներն ուր են եկել։ Ինչուն էլ կարող եք ենտիս բարձր ախպերս ես պակ։ I'm
Боже, друзья,